Ուշադրություն իտալացիների արկածները Հայաստանում սկսված են զվարթնոցում ճամպրուկներից շատ հիմա տեսախցիկներ են։ Հայաստանի օդային դարպասը վերածվել է Չինաչիտայի նկարահանման հրապարակի։ Անծանոթ ու հիասքանչ աշխարհ է տարբեր ամեն ինչով, այն ամենից ինչ կա Իտալիայում։ Գույներն այստեղ բոլորովին այլ են, մարդիկ են այլ, զարմանալի, պատրաստակամորեն օգնում են մեզ։ Իտալական կինոյի ծագող աստղը Սիլվիա Դամիկոն խաղում է մի սովորական աղջկա դերում, որը եկել է Հայաստան ֆիլմ նկարելու։ Ըստ սյուժեի, իտալացիների նկարահանող խմբին դիմավորում է հայ գիդը։ Հովհաննես Ազոյանի մարմնավորած կերպարը ոչ անգլերեն գիտի, ոչ էլ առավել ևս իտալերեն, մնում է ապավինել իտալացիների ու հայերի սիրած հաղորդակցման միջոցին, ժեստերին։ Ես դերը տարբերում եմ խաղացած բոլոր դերից նրանով, որ այստեղ խոսում եմ ֆիլմի սկզբում և վերջում, մնացած ընթացքը ամբողջ ժեստերեն, բայց ես ներկայ եմ բոլոր տեսարաններում։ Արգենտինական կինոյի տարվա հայտնությունն ու իտալական պոդիումի արքայազնը Լուկա Արջենտերոն Հայաստանում կինոօպերատորի դերում է։ Ֆիլմում հենց նա է ֆիքսում արկածային ճամփորդության հետաքրքիր պահերը։ Շատ ցուրտ է։ Սևանի նկարահանումներին սարսափով ենք սպասում։ Սևանում է հանգրվանում իտալական նկարահանող խումբը, երբ սկսվում է պատերազմը, սա ըստ սցենարի, սակայն ռեժիսոր Սիմոնե Սպադան իր դեբյուտային ֆիլմով Իտալիային պատմելու է խաղաղության մասին։ Հետ սովետական երկիր, որտեղ հիանալի ժողովուրդ է ապրում և ես ուզում էի սկսել հրաշքով։ Անցած տարի եղել եմ այստեղ, գիտեմ ցեղասպանության ցավոտ պատմությունը, գիտեմ, որ խնդիրներ ունեք ձեր հարևանների հետ։ Թիմիս համար, սակայն, ամեն ինչ նորություն է, բացահայտում։ Բոլորին հիմա թվում է, ամեն ինչ շատ տարբեր է, անսովոր, որոշ ժամանակից կհասկանան, թե ինչ նման ենք հայերն ու իտալացիները։ Հոթել Գագարինը արկածային կատակերգություն է նկարահանումները սկսվել են Հռոմում, Հայաստանում կմնան մինչև փետրվարի 15-ը։ Հայաստանն իսկական հանքավայր է ֆիլմերի ֆանտաստիկ սյուժեների առումով։ Հոթել Գագարինը ճանաչողական և ուսուցողական ֆիլմ է լինելու և հուսան գործակցության սկիզբը։ Հայկական ակցենտով իտալական կինոն պատրաստ կլինի տարեվերջին։ Հոթել Գագարինը նախ կանցնի փառատոնային ճանապարհ, հետո կվերադառնա Երևան։ Անի Հակոբյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։